Ընտրություններից առաջ եկավ, տնետուն մտավ, սաղի հետ հանդիպեց, այդ վաղ կարար ինքը հանդիպում ունենար։ Իսկ հիմա եկել է, հասել է այն եզրակետին, այն գագաթնակետին, որ պտի ինքը իրա խոստումն անի, ասեք կանենք։ Ուր է բա այդ խոստումը։ Տարի 8 ամիս արդեն, տարի 9, արդեն երկրորդ տարին է ոլորում։ Ուր է իրա խոստումը։ Փուչիկ էր իր ասածները։ Ուրեմն ինքը այդքան մարդ չի, այդքան են որ ասում է մարդ տեսակ չի, որ իր խոստումը չկատարեց, իր ասածը չկատարեց, որովհետև ամեն վայրկյան ինքը լավ գիտի։ Ասում է անմարդկային է, անշնչելի, ստեղ ոնց եք ապրում, ժողովուրդ, խոստանում եմ տարի ու կեսվա մեջ, 10 օրվա մեջ մեր թղթաբանությունը երկու շենքերի հավաքեցինք, ուղարկեցինք քաղաքապետարան եւ հօդս ցնդեցին։ Բոլորը հօդս ցնդեցին։ Ուր են, ուր են։ Ախր չէ որ ամեն վայրկյան մեր կյանքը վտանգի տակ է։ Ձեր առողջությունն էլ է։ Առողջությունն էլ են, որ ասում եմ, ես այս պահի դրությամբ լրիվ ծնկներից թուլացած եմ, հազիվ եմ քայլում, հազիվ եմ կայնում, բայց քանի տարեկան եմ, տարիքս էլ են չի, որ ասում եմ, ջահել կնիկ եմ, բայց արդեն ոտերս չեմ կարում գցեմ առաջ։ Զինվոր եմ Երեխեք են մեծանում։ Զինվոր եմ ուղարկել սահման, որ սահմանը խաղաղ պայմաններում պահի ու այսօրվա դրությամբ իր ընտանիքի ու մնացած, այն որ ասում է հարևանության, որտեղ մեծացել է այդ երեխեն, վտանգված է։ Քիչ առաջ մուտք գործեցիք քաղաքապետարան, ոչ մի արձագանք չի։ Ոչ, հիմա դրա համար է ճանապարհը փակել ենք։ Իսկ ոստիկաններն էլ այնց արեցին, որ էս կողմ մեքենա չգա, խի, ինչի համար։ Մարդ չենք մենք։ Ինչ եք ակնկալում։ Ակնկալում ենք, որ գոնե իրանցից մեկը իջնի, մեզի հստակ պատասխան տա, օրենքով թուղթ ցույց տա, որ էս ինչ օրը մենք ձեզ խոսքի տարանում ենք։ Եկան, ինչ եկան, մրջունի պես եկան լցման, իրանցից պտի վախենամ, իրանցից պտի վախենամ։